10 մուտք ոտը վին տարամ երկուսը չբերեցիմ, բայց 1000 գլուխը տանեմ պահեմ այդ բերեմ։ Այդ առած Վաչիկը երկարամյա փորձից ելնելով վստահեցնում է, ոստոստուն այս եղջերավորների անունն է դուրս եկել թե կամակորեն և դժվարահաճ։ Քարու քոր սիրող այծերի համար Վայոց Դորի ծերբերն ու քարափները իսկական դրախտավայր են, այծերն իրենց լավ են զգում, այդ ապաններն էլ վարձատրված։ Դավթյան ժորիկ, առավոտյան բերելա 11 լիտրու կես, երեկոյան 14։ Տիկին Գրետան ամեն առավոտ ցուցակում նշում է համագյուղացիներից ով քանի լիտր այծի կաթ է բերել մթերման։ Վայոց Ձորի Գողթանիկ և Հարակից համայնքներում այծ պահելը տարեց տարի ավելի շահեկան է դառնում։ Տարիներ առաջ ֆերմեր Խաչիկ Մարտիրոսյանը որոշեց այծի կաթից բան իր արտադրել։ Հանրապետությունում առաջինն էին, մնում են դեռ միակը։ Հատուկ պանիրը բորբորսանք ավելացնում, չոր անալի պանիրը ընդունում արտ երկրում։ Տոմի կոչող պանիրը համեմատաբար նոր է Պանրեղենի իրենց տեսականիում, 2002-ին սկսելով 1-2 տեսակից առաջին տարում ընդամենը 700 կիլոգրամ արտադրանքով, տարեց տարի ընդլայնվելով հիմա ծավալները հասցրել են մինչև 100 տոննայի, տեսականին էլ տասնյակն անցնում է։ Պահանջիկա սկզբից շատ դժվար, չեն կարող շուկա մտնել, համոզել, ապացել, որ ինքը լավ պանիրա, բայց հիմա շուկան ամեն թելակում։ Պահանջարկ ավելի մեծ է, քան իրենց հնարավորություններն են թույլ տալիս, նախ տեխնիկական և հետո այծի կաթի պաշարներն են քիչ։ Այս տարի արտադրությունն ընդլայնում է, ներդրումային նոր ծրագիր են կազմել, որը շահեկան է և իրենց, և համայնքի համար։ Ուղարկել են կառավարություն, հավաններ են, մատչելի տոկոսադրույքով վարկ են ստացել առաջին 2 տարին 7%-ով, հետո 10%։ Աջակցումից հետո կառուցեցին, որ մեր արտադրության համար շատ անհրաժեշտ էր պանրի պահպանման սառնարանը, իր տարողության մոտ 75 խորանարդ մետր, որտեղ կարելի է պահպանել 60 տոննա պանիր։ Նախկինում մեր հնարավորությունները 35-40 տոննա էին։ Գործարարի մյուս կարևոր քայլը կաթնատու այծերի գլխաքանակն ավելացնելն է։ Մայրական կազմում 220 ուն էին, կառավարության աջակցությամբ 300-ն էլ նոր են ձեռք բերել։ Մինչև ամսվա վերջ փոքր եղջերավորների իրենց ֆերման կհամալրվի 100-ակով էլ։ Գյուղացիները, ֆերմերները տեսնելով, որ մենք ինքներս շատացնում ենք գլխաքանակը, ավելացնում ենք, իրանք էլ նույն տեմպով անդադար ուզում են հավատալ այս պահին էլ խոստանը, որ անսահմանափակ քանակությամբ այծի կաթ կմթերվի։ Որքան արտադրությունն ընթարցակվի, այնքան հեշտ կլինի իրացումը։ Արտերկրի լուրջ ֆիրմաները մեծ ծավալներ են ակնկալում, որոնք իրենց հասանելի չեն։ Առայժմ վստահ են, որ մոտ ապագայում նոր բանակցությունների հնարավորություն կընձեռվի, նոր գործընկերներ կունենան, չի բացառվում եվրոպական։ Կարևոր է նաև, որ մթերվող կաթի արժեքն էլ վերանայելու առիթ կլինի, գինը կբարձրանա, հիմա այն մթերվում է լիտրը 240 դրամով։ Մարզում այծաբուծության զարգացմանը նպաստող մի ծրագիր էլ ունեն, այծի մսի վերամշակման արտադրամաս են նաև մտադիր հիմնել։ Միտքը հղացել է այն բանից, որ մենք ունենում ենք տարեկան մոտ 15-20 տոննա միս, որը չենք կարող իրացնել։ Մարզում շատ ֆերմերներ կան, այծ պահողներ, որոնք ընկճվում են այծ պահելուց, որովհետև ծեր այծերին կամ արու կենդանները, որ պետք չի պահել կաթնատու չեն, կաթի համար պիտանի չեն, իրացման համար պրոբլեմ ունեն, դրա համար շատ մի քիչ դժվար է աճում այդ այծաբուծությունը։ Վերամշակման արտադրամասի գործարկման մարզի գյուղերում այծ պահելու շահագրգռվածությունը կավելանա, եկամտաբերությունն էլ ավելի շոշափելի կլինի։ Ակտիվ շին աշխատանքները կսկսեն մյուս տարվանից։ Այծի պանրից հետո մինչև տարեվերջ խոստանում են շուկա հանել մյուս նորույթը՝ ապխտած կիսաապխտած երշիկեղեն այծի մսից։